Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ձեր արդարադատության նկատմամբ էլ իմ վստահություն չկա։ Դատախազության նկատմամբ էլ չկա։ Շատ բան կա, որ իմ սրտով չի, որովհետև երկարատև կատարված քայլերի արգասիքը պետք է լինի այդ վստահությունը ունենալ կամ չունենալը։ Ես դեռևս չեմ տեսնում։ Ես վստահում եմ հեղափոխությանը, հա, վստահում եմ նրա առաջնորդին և վստահում եմ շատ այլ մարդկանց, որոնք հիմա ոչ մի գործում չկան, ոչ կառավարության մեջ, ոչ ազգային ժողովում, և սա ինձ գոնե այս պահին բավարարում է, և ես հույս ունեմ, որ մենք անպայման առաջ ենք գնում, ու չնկատել դա շատ սխալ բան է։ Մենք հրաշք ժամանակաշրջան ենք ապրում։ Միակ բանը, որ ես երևի թե ավելի շտապողական եմ, ես մեղադրում եմ, որ ինչ-որ քայլեր դանդաղ են գնում, մեղադրում եմ, որ մի քիչ ռադիկալ չի, բայց միգուցե սա է ճիշտը, ես չեմ կարող ասել, ես ամենաճիշտը չեմ։ Այ մեր մշակույթում կա այդպիսի մի այլանդակ տենդենց, ամեն մի նոր եկող երկիչ իրան թվում է, թե հայկական մշակույթը իրանից է սկսում։ Հա, և չեն ասում, ինչ ճանապարհ կա, նոր տարի է, չորս կողմ տեսնում ես ամբողջ աշխարհի, անգամ արաբական աշխարհի նոր տարիների երկեր են դնում։ Մեր հրաշալի երկեր կան նոր տարվան գրած, առնվազն երկու նոր տարվա երկ մենք ունենք գրած, ու ասեմ շատ լուրջ երկեր են։ Ուրեմ Երևանը 2800 ռամյակին ընդառաջ կոնկուրս էին հայտարարել, ես մի Երևանի մասին երգուն էի գրած, և նորն էին նախատեսել Լևոն Ղարիբյանի հետ, շատ լավ հրաշալի պոետ է, նրա հետ նոր ինչ-որ Երևանի մասին երգ էին գրում, և Լևոնը ինձ ասեց, խաբար ես կոնկուրս է, Երևանի նվիրված երգերի կոնկուրս է, ասի չեմ վստահում կոնկուրսներին, բարի մասնակցին, ասի լավ, տեսա ինչ են պահանջում, նոտաները և այլ, և ամեն ինչ արեցի ու գնացի հանգստի։ Վերադարձել եմ արդեն սեպտեմբեր ամիսնա, ոչ մի լուր, կապվում եմ կոմպոզիտորների միության հետ, բա մենք մեր գործը արել ենք, հա, կազմակերպիչը քաղաքապետարան, կոմպոզիտորների միություն և Սփյուռքի նախարարություն։ Ասում եմ, ինչ է գավես երկերը, հա, ընդ որում Սևագիր ենք տվել և այլ նոտաներ, պարտիտուրաներ, բա քաղաքապետարանում մենք արդեն մեր որոշումը կայացրել ենք և այն ժյուրի և այլ։ Ես ասեմ, որ այդ երկերից ոչ մեկը 2800 ռամյակին չէ, ինչեց, իմ երկը երկրորդ տեղ էր գրավել, հրաշալի երկ եմ գրել, ես շատ եմ հավանում, ոչ հնչեց, ոչ կանչեցին, փողը տվեցին, հա, փողը տվեցին, բայց բա Երևանի մասին այդքան երկա գրվել, գոնե այդ տեղեր գրաված երկերը պետք է ինչ-որ ձև մատուցվեին, հեռուստատեսություն կլիներ, կամ չգիտեմ, նույն այդ 8 բեմերը, հա, կամ 12 բեմերը, և նախարարը հայտարարում է, որ տարբեր ժանրի բան, հա, ինչ պետք է լիներ, բա, ուրիշ, այլ էդ այղել էլի։ Ես ասեմ, որ զգում եմ, որ հետևում են մարդկանց խոսքին, գնաց մտքին, մի օր գալիս էի երեկոյան, նկատեցի, որ աղբեր թափված, նկարեցի, դրեցի Facebook, շատ զայրացա, մյուս օրներ կարծեմ, որ այդ նոր մեքենաներ էին մերկելիչ, որ բա սենց չի կարելի, վերջապես իրար եկեք, մի կես ժամ հետո նամակ եմ ստանում, թե պրոբլեմը վերացված է, և նույն դիրքից, որ ես նկարել եմ հեռախոսով, նույն դիրքից նկարածա մաքուր, դուրս է կան, այդսի իրոք հետպես է, հետարքրվեցի է, սվեր, սենց հետարը տեսա իմ Facebook-յան ընկերներից է, հետո փնտրեցի, տեսա, որ… Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։